Եղանակները բացվել են, Միշիկ, եղանակները բացվել են։ Լսում ես, բացվել են։ Չէ, չէ, եղանակները բացվել են։ Միշիկ, կարող ա քեզ էլ հայկականո։ Էս էլ մաշած ա, էլ մյուս սեզոնին հագնելու չի, կտանք ուրիշի։ Մաշած ասեցի, հիշեցի, կարող ա քեզ էլ ուղարկենք։ Ձմեռը մեծ զեղչով առած կոշիկներս կհագնեմ։ Լավ ա արևը դուրս եկավ, էնքան էիր անշարժ պառկած մնացել, որ ցեցը ուտելու էր քեզ։ Չէր ուտի, ես պատրաստված էի։ Մարինե, եղանակները բացվել է, կարելի է, չէ՞։ Կարելի է։ Մեկը, մի քիչ սպասում ենք, որ հետո ուտենք, բան պատմեմ։ Ասում են, հարևան Անյուտի աղջիկը գիշերը ելնում է ջուր խմելու։ Ջրերը կտրած են ելնում, ստիպված մարդուն դավաճանում է։ Ինչ ես խոսում։ Ես խոսում։ Հա, հա, խանութում էին խոսում, մեջտեղի մասը լավ չեմ լսել։ Բայց շատ համով է շոկոլադը, ինձ դզեց։ Միշիկ, փոփոխություն չես նկատում։ Ունքերը տես անել։ Չէ, կաթնային շոկոլադով է։ Տենաս խի է դավաճանել։ Ո՞վ։ Հաց բերեմ, մի քիչ էլ հացով ուտես։ Այս ասրանք էլ ա վերջացնելու դու ես։ Մի քիչ տաճան էս տարի էլ ավելի համով է։ Մամա, պրծցրիր։